Նրանք անցնում էին հազարավոր կիլոմետրեր։ Բաց այդում երկրներ, որոնց մասին տեղյակ չէին եվրոպացիները։ Ճանապարհ հարթում դեպի արևելք դեռ Մարկո Պոլոյի ծննդից առաջ։ Նրանք հայ ճանապարհորդներն էին։ Շանթ հեռուստաընկերությունը և Հայաստանի կինեմատոգրաֆիստների միությունը հրավիրում են դիտելու աշխարհի 11 երկրներում նկարահանված «Անդին» հայոց ճանապարհորդության տարեգրություն վավերագրական ֆիլմը, որը կցուցադրվի Մոսկվա կինոթատրոնում։ Մեկ օր, սեպտեմբերի 8-ին, ժամը 18-ին։ Բացահայտեք հայերի պատմությունը Հայաստանից անդին։